Шарни Кристаллайн Амовжур Патмакан Ахпюриц. Ուխտեմ ավել, պատերազմից հետո ուխտեմ ավել, ես գերեզմանաշերտեն հատված չեմ անցնում, միշտեր եմ գալի, քանի դեռ մեր վրեժը չենք լուծը մեր զոհված տղաների համար, քանի դեռ մենք չենք կարողանում մեր պատասխանը տալ մեր շիրիմներին, և ձեր հարց հենց տեղին էլ դրան առնչվում, ես գտնում եմ, որ առաջինը պետք է հասկանանք զդավաճանության պատճառները, ամենայն լրջությամբ էս ամեն ինչը վերհանենք, դեռ ոչինչ չի ավարտվել. Սա նոր է սկսում ես ամեն ինչը, այո, մեր մեջի դավաճաններին, այն հանցավորներին, որոնք բերեցին այս սրան, որ այսօր իմ նման զինվորականը բարական իրավունք իրան չի վերապահում այն շիրիմներին այցելելու, քանի այդ վրեժը չի լուծվե, մենակ այդ դեպքում մենք կարողանանք ոտքի կանգնենք։ Բոլորը դավաճանների մասին են խոսում, բայց անուններ չի նշվում, ձեզ հայտնի է, ովքեր են այդ դավաճանները։ Առնվազն երկու դավաճանի մասին արդեն հետպատերազմյան ամբողջ շրջանում ես գոռում եմ, հայտարարում եմ, առնվազն գոնե Հադրութի դեպքերով, հիմա գիտեք, երկու քրեական գործը հարուցվել Հադրութի դեպքերով, հարցակնում ենք այդ պատերազմական հանցագործությունների էպիզոդներով, տեսնենք, եթե օբյեկտիվ քննություն ընթանա, կարծում եմ կբացահայտվի, գոնե մի դեպքով, գոնե մեկ դավաճանական դեպք կբացահայտվի եւ կհասկանանք այս ամբողջ շղթան ինչ տեղի ունեցավ։ Նիկոլ Փաշինյանը դավաճան է ցեզ, արդյոք հողերը հանձնեց Փաշինյանը։ Ես դա ոչ մենակ փաստել եմ, ես դա համարում եմ արդեն անարարկելի փաստ, և եթե ինքը որևէ առնչություն չունի այս ամեն ինչին, հետ պատարյազմյան այս ամբողջ շրջանում, ինչու չի բացահայտում, ինչ տեղ ունեցավ, ես ինչ եղավ, մեր ես երաբլուդ ես ինչ եղավ, ինչ ես կան լենացավ, ով ասրա պատասխանը տալու, միանշանակ, այո դավաճանը և պատասխանը տալու։ Միայն Փաշինյանն էր մեղավոր, որ պարտություն դրեց։ Դուք իմ հարցազրույցներում լսել եք, հարցին պետք է օբյեկտիվորեն մոտենանք։ Ինքը ունի խորքային պատճառներ ունի, հետևանքը հիմա ենք ճաշակում։ Այսօրվա այս անտարբերությունը դուք մենակ ժողովրդի թմբիրը։ Մի քանի օրից սկսելու է ավելի մեծ զորավարժություններ։ Ժողովրդի ձայնը չի լսվում։ Այն ժամանակ կը մի քիչ խոսում էին, նախկին զորավարժությունների ժամանակ հիմա ավելի մասշտաբային զորավարժություններ է, և ոչ ոք դրա մասին չի խոսում, այս թմբիրից արթնանալը պետք և կստանանք այն բանակը, որը մեզ հիմա պետք է։ Իշխանությունները հիմա ասում են, որ նախկինները այսպես ասած իրենց գրպանը գցեցին Արցախի հարցը, դուք եք այդ տեսակետից։ Գիտեք ոնց, եթե նախկինները Արցախը գցեցին իրենց գրպանը, ապա ներկաների ժամանակ, Հադրութի օպերացիաների ժամանակ բոլորիդ հայտնի է, իմ մարտական ստորաբաժանումը ազգային անվտանգության ծառայության ուժերով զինաթափեցին պատերազմի ամենաթեժ պահին, երբ որ ամենակարևոր խնդիրներն էին կատարում և դիմագրավում էին հակառակորդի կոնկրետ դիվերսիոն խմբերին, որոնք ամենամեծ վնասներ էին պատճառում, և ինձ զինաթափելով տեղափոխեցին Երևան։ Այդ ինչու՞ն, հիմա վարչապետին եմ ուզում, վարչապետի պաշտոնը զբաղեցնող պաշտպանյալին եմ ուղում, ապա նայեք, 3 ամիսնա այդ հարցը չի բացվում, ինչի համար են իմ գործող ստորաբաժանումները զինաթափերին ժամանակ, երբ որ ամենակարևոր խնդիրների կատարում և ամենակարևոր վտանգավոր դիվերսիոն խմբերից մեկին էի այդ ժամանակ սպասում դարանակալած, ինչի ինձ զինաթափեցին և ուղարկեցին Երևան։ Այսինքն հրաման ստացա՞ք, այդ հրամանը տվել։ Ինչ հրաման։ Որ դուք պետք է արդեն տարածքը լքեք։ Ազգային անվտանգության տեղի մարմինների ղեկավարները մոտեցել են, հրաման են տվել, որ մենք պետք է զինաթափենք, և մեզ հատուկ ուղեկցությամբ տեղափոխել են Երևան։ Արցախի թե Հայաստանի։ Արցախի Հանրապետության Հադրութի ազգային անվտանգության ծառայության տնօրենը, պաշտպանության փոխնախարար Դավիթ Մանուկյանի անմիջական ղեկավարությամբ։ Դուք խոսում եք նաև հիմնավորումը նա եղել, որ այդ տարածքում մենք պետք է դարականակալում չիրականացնենք, քանի որ այդ տարածքը շատ թանկարժեք շինություն կար, որը պատկանում էր նախկին փող վարչապետ Արտուր Աղաբեկյանին, և հնարավոր ռազմական կոնֆլիկտի դեպքում միգուցե վնասվեր այդ օբյեկտը։ Բանակի թերացումը այստեղ ինչու՞։ Բանակի թերացումը ընդամենը միջին կառավարման օղակների անկատարության մեջ և քաղաքական այդ մխսվածությունը, որ քաղաքական տարբեր ճամբարներ էին ներկայացնում տարբեր հրամանատարներ։ Դուք խոսում եք դավաճանությունների մասին։ Բանակը միասնական չի գործել այդ ժամանակ։ Ասում եմ, որ ղեկավարում չի եղել, ինչ ասեմ։ Ղեկավարում ինչպես կարող է լինել, եթե տեղի Արցախյան հրամանատարությունը համարվում էր Հայաստանյան քաղաքական էլիտայի կողմից համարվում էր դավաճանների կույտ, իսկ այդ ժամանակ այդ մարդիկ իրականում դավաճաններ չէին, առնվազն գոնե իրենց տներն էին պահում։ Դավիթ Տոնոյանն ասում է, չհասցրեցինք պատրաստվել։
չհասցնեն Դավիթ Տոնոյանի պես շատ հայտարարություններ են դեռ լինելու։ Դավիթ Տոնոյանը, եթե իրեն հարգող պաշտպանության նախարարը, եթե իրեն հարգող հրամանատարը, իրեն հարգող պաշտպաններ ես երկրի, հենց տեղում պետք է օպերացի միջոցներ ձեռք բերեն։ Այսինքն այդ ժամանակ հենց պետք է բանակը գնալ բունտի, հենց այդ ժամանակ գեներալից էլ այդ ժամանակ այո ԳԿՉՊ պետք է ստեղծեր եւ միանգամից երկրի կառավարումը վերցներ իր ձեռքը։ Հիմա պետք չի, ոչինչից խոսք։ Քաղաքական տարընթերցումներն էին պատճառը, որ չեղավ այդ միասնականությունը։ Գիտեք, հեսա գիտեք, եթե իրենք կարողանում են գաղտնի մեկը մյուսին ձայնագրեն, հետո գնան հանգիստ քննել տնալով, որ երկիրը դավաճանվում է, իմ համար Դավիթ Տոնոյանն ու Պաշտպանյանն նույն հարթության վրա են։ Նախկին բարձրաստիճան զինվորականներն ասում են, որ ռազմաճակատի այն հատվածներում, հա, գյուղերում, որտեղ եղել է գյուղացիները մնացել եւ մինչեւ վերջին շունչը հակրվել են, այդ գյուղերը մինչեւ հիմա կանգնում են բար օրինակը կարմիր շուկայի հետ կապված, հա, ինչ ասեք այս առումով։ Ձեզ ասեմ, աննկուն ազգային ոգի ունեցող հայեր կան, եւ հիմա Պաշտպանյալի ամբողջ մարտավարությունը քաղաքական ուղղված է այդ ազգայնական ուժերը ծիլերը ոչնչացնելու վրա։ Հիմա գնում է այդ քաղաքականությունը։ Դուք նայեք, ամսի 1-ից 12-ը մենք դեռ չգիտենք ինչա տեղի ունենալու։ Դեռ Քոչարյան Անդրանիկ ասում է՝ մի վախեցեք։ Նույն մեթոդաբանությունը։ Զորավարժություն կարծում ասում։ Այո, այո, կարծում անցկացվող, այո։ Այն մեկն էլ Նախիջևանում են անցկացվում։ Տեսանք հետևանքը։ Բայց այդ զորավարժությունները 7 տարվա պատմություն ունեն, փորձագետների դիտարկմամբ վաշտային ու գումարտակային կազմով է արվում, այո, նաև նշվում է այն, որ համատեղ հայտարարության ստորագրումից հետո կարող էր այդ զորավարժությունները չեղարկվել։ Ինչ սպառնալիք եք տեսնում այս։ Մենք այնքան խոցելի վիճակում ենք, որ անգամ եթե դիվերսիոն 1 ստորաբաժանման խմբի կազմով է լինում, իր համար արդեն իսկ վտանգված է։ Ի դեպ օթում անդրադ այսպիսի խոսակցություն է պատտվում, որ այ մարտին նորից նոր պատերազմ կլինի, կա սրա հիմքը, դուք տեսնում եք ինչ որ նման վտանգ ռիսկ։ Քանի դեռ Սյունիքում, անգամ Սյունիքում մենք պաշտպանված չենք, իսկ այդ ռիսկով կարող է հերքել։ Մենք այսօր անգամ Սյունիքում անցնում ենք ադրբեջանական պոստերով եւ երանություն ենք տալի, հանգած չգերեվարում ենք, ինչի մասին է խոսքը։ Մեր պետական սահմանը ամբողջությամբ խաթարված է, մենք պետական սահման չունենք այսօր, ինչի մասին է խոսքը։ Այսօր մեր քաղաքացին ընդամենը պետք է հույս դնի մեկ հեռախոսա զանգի վրա, որ հանկարծ չգերեվարի։ Մենք ասել ենք այդ վատ վիճակին, անվտանգության տեսանկյունից ինչի մասին ենք խոսում։ Դուք խոսում եք դավաճանությունների, ներողություն, դուք խոսում եք դավաճանությունների մասին, կասեք արդյոք ձեզ անձնապես որևէ կոնկրետ անձի կողմից, կոնկրետ հատվածում, կոնկրետ դեպք հայտնի է, թե ոչ։ Իհարկե, կոնկրետ հարդուտի դեպքով ես հիմա հարցը քննվում եմ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված համապատասխան քրեական գործով, ինչպես նաև ռազմական քննչական կոմիտեում քննչական վարչությունում նույնպես քրեական գործ է հարուցված կոնկրետ հարդուտի դեպքերով, այդ էպիզոդներով, այո, կոնկրետ հարդուտի դեպքը շատ վառ օրինակ է, եւ հարդուտի դեպքի բացահայտման դեպքում դուք կտեսնեք ինչ շղթա է բացվելու։ Ինչ շղթա։ Որերին է դա եղել։ Դա եղել է ամսի 15, 16, 17 Վիտալի Բալասանյանը հոկտեմբերին հարցի մասին, հադրուտի մեկալ շրջանի մասին եւս հավանական համարում եք։ Գիտեք ինչ, կա խորքային process-ներ, քանի որ շատ հարցեր հիմա վերաբերում ռազմական եւ պետական գաղտնիքներին, ես ողջունեմ Վիտալի Բալասանյանի համուղացան տրամադրվածությունը, այո, մենք պետք է մտածենք կոնկրետ հիմա այդ ուղղությամբ։ Կա, այսինքն քայլեր տեսնում եք իրատեսական համար։ Իսկ այս ազգի մեջ ո՞նց եք մտածում ազգայնական ոգին մերել, այո։ Մեր ազգը այսօր նորից պետք է հայտնվի անհատների վրա։ Մենք հասանք դրան։ Համակարգը փլուզվեց, մնացին ազգայնական անհատներ եւ կտեսնենք։ Շուտով մի փոքր ամփերեք։ Շատ ուժեր խոսում են, որ պետք է Փաշինյանը հեռանա եւ օրինակ ազգային ուժեր գա, հարցը թե դուք եք այդ տարբերակին հակված, հա։ Ոչ, ես հիմա հակված չեմ որևէ քաղաքական ուժին սատարելու, ես հակված չեմ որևէ քաղաքական ուժին իշխանության բերելու։ Դուք ելեք անկարծիքին, որ Փաշինյանը պետք է հեռանա։ Ես միանշանակ համոզված եմ, որ ոչ միայն Փաշինյանը պետք է հեռանա, այլ նաև պետք է ընդհատվի պատասխանատվության եւ երկրի կառավարման հրատապ կարգով պետք է անցնի ռազմական ուղղվածության։ Միանշանակ քաղաքական գործիչները տանուլ են տվել մեր ամբողջ պետական համակարգի գործունեությունը։ Դուք տեսնում եք, որ չի ստացվում նրան հեռացնել, չեն կարողանում, հա, տարբեր քաղաք։ Ես անձամբ դրա համար ջանք չեմ է գործադրում, ես ավելի լուրջ խնդիր եմ տեսնում հիմա իմ համար առաջնային, մենք կարողանանք կամավորական շարժումները շտապ ձևավորենք, կարողանանք բանակը հիմա շուտ մարտունակ վիճակի բերենք, որովհետև դրան զուգահեռ թող քաղաքական գործիչները զբաղվեն դրանով։ Իմ խնդիրը դա չի հիմա։ Իմ խնդիրը այսօր առաջնահերթության կարգով մեր կամավորական ուժերին կարողանանք նոր մարտավարություն բերենք, պատրաստենք նոր պատերազմ։
Դուք նշեցիք, որ պատրաստ եք անգամ զենքով հա հարցեր լուծելու, արդյոք ունեք համագիրներ եւ որևէ մեկի հետ քննարկել եք այս հարցը։ Ես նման բան ասեցի։ Դուք կոնկրետ հենց այդ հա մեծ հաշվով այո, դուք կնշեցիք, որ կարելի է նաեւ դա ձեր սուբյեկտիվ կարծիքն է, եթե ես որոշեմ զենքով հաստուցել, հաստատ դուք դրա մասին չեք իմանում, դուք փաստին կգալեք։ Աղբերս Մանավյան, բարև ձեզ։ Արճամ բան։ Սաղ ճիշտ։